Կարծում եմ, որ մենք պետքա բոլոր դեպքերում ես լավ չեմ հասկանում այն նախագծերը, որոնք մեզ առաջարկում են ետ գնալ։ Ընդհանուր առմամբ այս իրավիճակը ինչից է առաջացել։ Մենք ասում են, որ հիշողությունը մեր կարճա, բայց այդքան էլ կարճ է։ Սա ամեն ինչ առաջացել այն բանի արդյունքում, երբ որ պարզվել է, որ Հայաստան տասնյակ հազարով թոշակառուներ կան, որոնք գոյություն չունեն և որոնք թոշակ են ստանում։ Եվ դրա արդյունքում պետությանը միլիարդների վնաս է պատճառվել։ Հիմա մենք առաջարկում ենք էլի մեխանիզմ ստեղծել, որ էլի միջանցքներ թողեն, որ այդ նույն բանը տեղի ունենա։ Այս անհասկանալի տրամաբանություն է։ Այսինքն 10 տարի անցավ, բոլորս մոռացանք ամեն ինչ, նորից սկսում ենք զրոյից։ Ես բացարձակապես չեմ ընդունում այդ տրամաբանությունը։ Պետք է մարդկանց օգնել, որ այդ հավաստագրում իրանց համար ավելի հեշտ տեղի ունենան, բայց դա պետք է անել առաջ գնալու ճանապարհով, ոչ թե ետ գնալու ճանապարհով։ Ու ես ընդհանրապես ված սովորություն է։ Հիմա ասենք, այս դեպքում ես նկատի ունեմ ոչ միայն ընդդիմության առաջարկը, բայց փաստորեն ձեր մոտ էլ է տենց բան քննարկվում, և եթե այդպիսի բանը քննարկում, ես ասում եմ, որ պետք չի դա քննարկել ընդհանրապես, պետք է քննարկել առաջ գնալու տարբերակով, ոչ թե նոր սողանցքներ բացենք, որ մինչև այսօր Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեն գոյություն չունեցող օրինակ նպաստառուներ։ Եվ մեզնից շատ մեծ ջանքեր է պահանջում այդ համակարգը, այդ համակարգի հետևից գնալու և այդ համակարգը, փոխանակ մենք մտածենք ոնց անենք, որ գոյություն չունեցող նպաստառուներ գոյություն չունենան, հիմա մենք ասում ենք եկեք նոր միջանցք բացենք, որ նորից սկսեն գոյություն ունենալ գոյություն չունեցող թոշակառուներ։ Դա բացարձակ անընդունելի բան է։ Պարոն վարչապետ, այստեղ խոսքը այդ ձեր նշած դժվարությունը վերացնելու մասին էր, և բնականաբար նախագիծը և քննարկվելու է դա, բայց խոսքը բացառիկ դեպքերի մասին է, և երբ մարդիկ ունեն այդ լիազորություններ, այսինքն փաստը հաստատ, անձը հաստատող մարդկանց, բանկի աշխատակիցների, ինչպես որ իրենք կարող են անձամբ այցելել, բայց այդ կարգավորումները պարզապես շատ լավ, բայց նախկին մեխանիզմը այդ նույն մարդիկ չեն ստեղծել։ Նախկին մեխանիզմներն են այդ նույն մարդիկ ստեղծել, ովքեր իրավասություն են ունեցել, հավաստագրելու մարդը կա, թե չկա։ Բանկերը։ Այսօր 21-րդ դաննա, դրեք բան, ամիսը մի անգամ պետքա Skype-ով զանգի, անձամբ խոսա։ Այսինքն, փոխանակ առաջ գնանք, մենք տեխնոլոգիաները օգտագործենք, ամեն ինչ անում ենք, որ մենք հետ գնանք։ Փոխանակ մտածենք, ոնց հայտնվենք 2030 թվին, հնարավորին շուտ, ամեն ինչ անում ենք, որ հայտնվենք 1997 թվին։ Դա ինչ տրամաբանություն է, չի կարելի այդպիսի բան անել։ 21-րդ դաննա, գտեք տեխնոլոգիական լուծումներ, որ մարդու գոյություն ունենալու կոնկրետ փաստը արձանագրվի այլ ճանապարհներով։ Թե չէ մենք անընդհատ բան ենք անում, իբր մարդկանց ծառայություն ենք մատուցում, բայց իրականում մարդկանց վնաս ենք հասցնում դրանով, չի կարելի այդ տրամաբանությամբ գնալ։ Ինչի պետք է մենք պաշտոնյա ենք դնում, որ պաշտոնյան հաստատի մարդը կենդանի է, թե չէ։ Ես շատ այդ պաշտոնյային հնարավորություն ենք տալիս, որ ինքը այդ գոյություն չունեցող թոշակառուի թոշակը ինքը ստանա։ Տենց բան ոնց կարելի է թույլ տալ։ Մենք ամբողջ օրը ասում ենք թվայնացում, հիմա գալիս ենք ասում ենք եկեք 4-ը սոցիալական ծառայող նշանակենք, որ գնա տենա մարդը կենդանի է, թե չէ։ Կարելի է, պարոն վարչապետ, մարդու կենդանի լինելու փաստը մեխանիկորեն մենք ստուգում ենք, այսինքն դրա անհրաժեշտությունը չկա, որով Հայաստանում գոնե դրա անհրաժեշտությունը չկա։ Այստեղ խոսքը տարին մեկ անգամ ուղղակի նաև այդ անձը հաստատող փաստաթղթերի վերահսկողության մասին է, և մենք նաև զուգահեռ իրականացնում ենք գործընթաց, որը պիտի հնարավորինս մեծացնի անկանխիկ վճարվող թոշակների ծավալը, դրանք իհարկե զուգահեռ են արվում, բայց այստեղ նորից եմ նշում, բացառապես տեխնիկական խնդիրներ լուծելուն է ուղված, և այս պահին բանկի աշխատակիցները չունեն այդ հնարավորությունները, այսինքն իրենք այդ լիազորությունները չունեն։ Խոսքը սոցիալական ծառայողների կամ աշխատողների մասին չէ, այսինքն այդ կարգավորումները հնարավորինս պիտի միայն դա հեշտացնեն, բայց միայն տեխնոլոգիաների կիրառմամբ, միայն տեխնոլոգիա, ուրիշ որևէ տարբերակ, որ մարդկային գործոնով պետք է մենք ստուգենք, թե չէ, դա ուղղակի անընդունելի է։ Միայն թվայնացման շրջանակներում, միայն տեխնոլոգիայի ճանապարհով, միայն առաջ գնալու ճանապարհով, որևէ կետով, որևէ միլիմետր ետ չենք կարող գնալ։ Խնդրեմ, պարոն Նանանյան։ Ես խնդրում եմ, պարոն վարչապետ, մի հատ իմանանք, սա ինչ նախագիծ է։
որտեվ 10 րոպե առաջ է մտել նիստից առաջ։ Սա պատգամավորի։ Ինձ թվում է ինչ-որ բան շփոթեցինք։ Հիմա մենք քննարկում ենք պատգամավորի նախագիծը, արձանագրում ենք, որ դա մեզ համար ընդունելի չի։ Ուղղակի Տիկին Բաթորյան իր խոսքում ասեց, որ հիմա իրենց նախարարությունում քննարկվում է տարբերակ, որը մոտավորապես այսպիսի մի լուծում հնարավոր է առաջարկի։ Մենք ուղղակի անտեղյակ նստած ենք եւ ոչ մերակես։ Պարոն Արանյան, ոչ մեկ տեղյակ չի, պարզապես խոսքը մի նախագծի մասին է, որտեղ հիմա ինչ որ կաբինետով թուղթ ու գրիչով ենթադրում եմ թուղթ ու գրիչով, որովհետեւ առաջարկվող լուծումը թուղթ ու գրիչի լուծումը աշխատում են այդ նախագծի վրա։ Ես էլ առաջարկեցի, որ համակարգչով աշխատեն եւ այլ ծրագրերով աշխատեն, որպեսզի ավելի նորարական լուծումներ ունի։ Ընդհանրապես մեր մարտավարությունն ու ռազմավարությունը ինովացիան է, ժողովուրդ ջան։ Մենք կառավարության ծրագրում դա գրած է, մենք չենք կարող լուծում առաջարկել, որը իրա մեջ ինովացիա չի պարունակում։ Ասում ենք, լավ, ասենք թողես չլինի սոցիալական աշխատողը, բան խնդրեմ։ Պարոն վարչապետ, այս թեմային մենք առնչվել ենք ելքխմբակցությունով, երբ սոցիալական ապահովության նախարարը զեկուցում էր, մենք խնդիր ունեցել ենք եւ այսօր ենքի մեկնաբանությունը հնչել է, ըստ որի անձը պետք է հաստատի իր ողջ լինելը անձամբ բանկ այցելելով եւ թարմացնելով իր կենսաթոշակային պլաստիկ քարտը, որով ստանում է տարին 1 անգամ առնվազն։ Սրա վերաբերյալ նաև համանահդրական դատան իրավական դիրքորոշումը կա, որ քաղաքացիական օրենսգրքով սահմանված կարգով դրա հնարավորությունը պետք է լինի։ Պետությունում կան մարմիններ, արդյունաբերության աջակցող մարմիններ, ովքեր լիազորված են նման գործառույթներ իրականացնել, մասնավորապես ողջ լինելը հաստատելը։ Այն պարագայում, երբ որ արտասահմանում գտնվող անձանց մահվան հանգամանքը արձանագրելու ինստիտուտ դեռևս չունեն կամ այն թերի է, ապա իրավաչափ է հաստատել նրա ողջ լինելը։ Եվ այդ ողջ լինելու հանգամանքը հաստատելու ինստիտուտը քաղաքացիական օրենսգրքով սահմանված է եւ աշխարում նաեւ ընդունված։ Դա իրականացնում են արտասահմանում նոտարական գործառույթներ իրականացնող հյուպատոսները։ Դա կարող է հաստատվել եւ պարտադիր չի, որ մարդ իր ողջ լինելը հաստատի, ասենք, մաչակալից վեր կենալով եւ բանկ գնալով։ Դա կարող է իրականացնել այլ անձ։ Եվ մենք համանահդրական դատանի որոշման իրավական դիրքորոշումների կյանքի կոչ չելու նախագիծ ունենք մշակած, որպեսզի ապահովենք համանահդրական դատարանի որոշման կատարումը, իսկ ինչ վերաբերում է 3.2 միլիարդ դրամ ավելանալուն ծախսերի, սա ենթադրում է, որ իրականում այդ մարդիկ ունեն այդ փողը ստանալու իրավունք, սակայն արտասահմանում գտնվելու հանգամանքով պայմանավորված գործնականորեն չեն կարողանում ստանալ, որովհետև չեն կարողանում տարին 1 անգամ գալ եւ բանկում անձամբ հաստատել իրենց ողջ լինելը լուսանկարվելով նաեւ։ Ես այդ համակարգից օգտվում եմ եւ ամեն տարի ստիպված գնում եմ բանկ, ինձ լուսանկարում են եւ թարմացնում են իմ կենսաթոշակի պլաստիկ քարտը, բայց անձը, որ ողջ է եւ ասենք անկողնային հիվանդ է, չի կարող կենսաթոշակ ստանալ կամ կենսաթոշակի քարտով գնումներ արել ինտերնետով, որովհետև չի կարողանում գնալ բանկ։ Այս հարցը մենք պետք է կարգավորենք։ Եվ Պարոն Զենալի, ես չեմ ասում չկարգավորենք, ասում եմ պիտի կարգավորենք ինովացիոն եղանակով։ Չի կարելի կարգավորել, ասել լավ, դե որ տենց է եկեք 1967 թվի լավագույն փորձը բերենք հիմա Հայաստանի Հանրապետությունում կիրառենք։ Ո՞վ ասում չլուծենք ինովացիոն եղանակով։ Այո, օգտագործում ենք 21-րդ դարնա ժամանակակից մեխանիզմները եւ քաղաքացիական օրենսգրքով սահմանված այդ հաստատելու լիազորությունները լիազորությամբ օժտված անձանց ներգրավմամբ։ Դրանք արտասահմանում հյուպատոսներն են, ովքեր նոտարական ֆունկցիա են կատարում, եւ ասենք հիվանդանոցում հիվանդանոցի տնորենը, բանտում քրեակատորական հիմնարկի տնորենը։ Կներեք, հիմա դուք ուզում եք ասել, որ այդ եղանակով այդ անկողնում պարկած մարդու հարցը լուծելու եք։ Բա ով է հյուպատոսարան, ո՞նց է հյուպատոսարան գնալու։ Կամ ենթադրենք հյուպատոսը 500 կիլոմետր կտրելու է, դուք ամեն մարդուն երաշխավորում եք, որ անկողնում պարկած ամեն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, օրինակ Ռուսաստանի Դաշնությունում ունեք հյուպատոսի հասանելիություն, հյուպատոսը 500 կիլոմետր կտրելու է գնա բանանի, այդ մարդու կենթանի լինելը հավաստի։ Ամեն դեպքում ես պայն Skype-ով հնարավոր չի։ Բայց մենք էլ ենք ասում այդ պայն հնարավոր չի, նենց արեք, որ դառնա հնարավոր։ Թե չէ անիմաստ դեկլարատիվ հայտարարություններում Հայաստանը ուզում ենք հետ գլորենք 1950 թիվը։ Չի կարելի տենց մոտեցում ունենալ։ Իբր մարդու իրավունքներն ենք պաշտպանում, ասում եմ, հիմա ո՞նց ենք պաշտպանում այն մարդու իրավունքները, որը ենթադրենք մի հատ բանի խուտը ռում անկողնային պարկածա։
Մոսկվայից հյուպատոսը գնալու այնտեղ հավաստիացնի հետ գա, բա հյուպատոսակ մենք տենց ծառայություն ունենք, արտա գնա հյուպատոսական ծառայություն ունենք, իսկ որ հյուպատոսը գնա այդ ընթացքում այդ 1000 կիլոմետրը 15 օր գնա գա, այդ 15 օրվա ընթացքում հյուպատոսության առաջ հերթ կանգնած քաղաքացիների իրավունքով ապաշտպանելու։ Այդ դեպքում մենք քաղաքացիական օրենսգրքում պետք է սկզբունքային փոփոխություն մտցնենք եւ ծրագրային ծրագրավորներին առաջադրենք առաջադրանք ներկայացնենք, որպեսզի կարողանան իրենք էլեկտրոնային մեխանիզմներով հաստատել, հավաստի կերպով հաստատել անձի իսկությունը եւ ոչ լինելը։ Բայց եմ ասում, պարոն Զեյնալյան, ասում եմ, եկեք այս դահլիճում ընդհանրապես այդ կարգի խոսակցությունները ընդհանրապես պետքա չլինեն։ Բոլոր լուծումները պետքա լինեն ինովացիոն։ Որովհետեւ այն լուծումը, որ դուք առաջարկում եք, դա լուծում չի, դրա արդյունքում մենք էլի ունենալու ենք եւս էլի 20000 թոշակառուն, որ չկային եւ թոշակ են ստանում, նրանք կամած-կամած վերադառնալու են իրենց հին աշխատանքին։ Ինչ անընդունելի է։ Համեցեք, պարոն Արշակ։ Շնորհակալություն, արգելի պարոն վարչապետ, ես առաջարկում եմ, որպեսզի մենք կարողանանք կենտրոնացված իդենտիֆիկացնել այսպիսի խնդիրները և համատեղ լուծումներ առաջարկել, նաև համագործակցելով տեխնոլոգիական աշխարհի հետ։ Օրինակ կոնկրետ այդ իդենտիֆիկացիոն հարցը կարելի է լուծել հասարակ ծրագրային միջոցով եւ հեռախոսի միջոցով, որը եւ տեղը եւ վայրը եւ հասցեն եւ նաեւ դեմքի ճանաչումը կարող է ապահովել, եւ այդպիսի լուծումներ կան։ Ես առաջարկում եմ, որպեսզի մենք աշխատենք գերատեսչությունների հետ, իդենտիֆիկացնենք կոնկրետ խնդիրները եւ նաեւ դրան զուգահեռ անհրաժեշտ են լինելու որոշակի օրենսդրական փոփոխություններ, որպեսզի տեխնոլոգիաները եւ դրանց կիրառումը եւ օրենքները իրար հետ համահունչ լինեն եւ հակասություններ չառաջանան, բայց դա պետք է իրականում կենտրոնացված արվի, որովհետեւ հաշվի առնելով, որ տեխնոլոգիաները շատ արագ են զարգանում եւ դրանց կուտակումը գիտելիքի մի տեղում, կարծում եմ շատ արդյունավետ կարելի է աշխատացնել։ Դե դրա համար մենք ստեղծում ենք նաեւ տեխնոլոգիաների նախարարություն, որին վերապահում ենք թվայնացման ողջ օրակարգը, եւ այս ամբողջ թվայնացման օրակարգը պետքա կենտրոնանա այդտեղ, ինչը ենթադրում է նաեւ, որ այն խնդիրները, որ մենք ունենք մեր օրակարգում, ինքը մի միսիոնում պետքա լինի խնդիրը, եւ դրա դիմ մենք պետք է այն կանխավարկածով գնանք, որ բոլոր խնդիրներին ինովացիոն լուծումներ պետք է տանք, եւ դրա համար այդ նախարարությունը եւ այդ օրակարգը ստեղծում, այնպես որ եւ դա մենք մեր բանում ծրագրում, կառավարության ծրագրում նաեւ նշել ենք, այնպես որ թուղթուգրիչային լուծումներ ընդհանրապես պետք է չունենանք, մենք քայլ առ քայլ պետք է դրանից հրաժարվենք։ Համեց պարոն վարչապետ, այստեղ նաեւ պետք է հաշվի առնենք բանկային համակարգի պահանջները, որպեսզի ասենք այդ պլաստիկ քարտը ստանալու process-ում որևէ բան տեղի չունենա, խախտում տեղի չունենա, այնուամենայնիվ գործունենք գումարներ, եթե անձը չի ներկայանում բանկ, ապա հնարավոր է ինտերնետով այդ փաստաթղթերը փոխանցել, իր ոչ լինելը հաստատել եւ պլաստիկ քարտը ասենք փոստի միջոցով ստանա։ Այս հարցերը, այս հարցի պատասխանները պետք է նաեւ բավարարեն բանկային համակարգին, սա էլ պետք է նկատի ունենանք։ Բանկային համակարգը այսօր ամենաթվայնացված համակարգն է, եւ այդտեղ ասենք դրանք ինչ հարցեր են ընդհանրապես, որ ծագում են, էլի։ Իհարկե պետք է լինի, իսկ ով է ասում, որ պետք է լուծումը այնպեսին լինի, որ բան մեկ էլ բանկային համակարգը թալանեն այդ էլեկտրոնային եղանակով։ Իհարկե բոլոր հարցերի պատասխանը պետք է լինի, հլա ավելի շատ հարցերի պատասխան պետք է լինի, բայց պարոն Արշակյանը կարծում եմ շատ պարզ ասեց, որ հնարավորություններ կան, որ հեռահար նաև դեմքի ճանաչման, ինքնության հաստատման այսօր ծրագրեր կան, այսօր ծրագրեր կան, որ փողոցում տեսախցիկը կախում ես, մարդը տակով անցնում է, անուն ազգանունը հասցեն հեռախոսի համարը, կոշիկի ռազմերը, երեկ ինչ ա կերել, ում ա բարևել, ում տունահյուր գնացել, լրիվ ասում ա մենք ինչ ենք քննարկում։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։